Բարոյս սարգել գործընկերներ, հոդված երեք ակումբը սկսում ենք հնարգում, որը նվիրված է այս անգամ Հայաստանի սեյսմիկ անվտանգությանը։ Մենք անդրադառնել ենք և միֆերին այդ անվտանգության հետ կապված խնդիրների ժամանակ, երբ որ առաջ են գալիս, և իրական խնդիրներին, որ մենք ունենք այս ոլորտում, որոնք բավականին շատ են, և մեր բանախոսներն են Սոս Մարգարյան, սեյսմոլոգ, Հայաստանի սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության ՊՈԱԿ-ի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, Սարհատ Պետրոսյանը, կադաստրի նախին կադրսի կոմիտեի նախին ղեկավար, ճարտարապետ, քաղաքաշինարար, Ռուզան Ադամյանը, Հայ քաղաքաշինության պետական կոմիտեի շինարարության և գիտատեխնիկական նորմավորման վարչության պետ։ Շնորհակալ եմ արգելի գործընկերներ մեզ միանալու համար։ Պարոն Մարգարյան, երբ տեղի ունեցավ փետրվարի 13-ի այդ երկրաշարժը, որը որ Երևանում զգացին բավականին ուժեղ, տարբեր թեզեր առաջ եկան, հա՞, սկսած իրական խնդիրներից, որ մենք ունենք այս ոլորտում, վերջացրած միֆերով, որ տեկտոնական, չգիտեմ, կամ ինչ-որ զենքեր են կիրառում, բիոլոգիական, որպիսի ինչ-որ խնդիրներ առաջացնեն, հա, սեյսմիկ ոլորտում, այդ խնդիրները, նման միֆերը նաև առաջ են եկել Սպիտակի երկրաշարժից հետո։ Մեզ խնդրում եմ 5 րոպեի ընթացքում ներկայացրեք, ինչ է տեղի ունեցել, որտեղ, ինչի հետևանքով և արդյոք մենք շարունակում ենք մնալ ակտիվ սեյսմոլոգիական այսպես վիճակում, գոտում և հնարավոր են նոր ցնցումներ։ Խնդրեմ։ Մենք տեղի ունեցել երկրաշարժ, ավելի կոնկրետ հենց տեկտոնական երկրաշարժ, որը պայմանավորված է մեր սեյսմոակտիվ գոտում, որ մենք ապրում ենք սեյսմոակտիվ գոտում, որտեղ պարբերաբար տեղի ունենում տարբեր ուժմությամբ երկրաշարժեր։ Տվյալ դեպքում տեղի ունեցել 4-7 մագնիտուդով երկրաշարժ, որը միջին ուժմության է, այն կապված է, հարում է Երևանյան խզվածքին, ոչ մի խոսք չի կարող գնալ որևէ բիոլոգիական կամ այլ զենքի մասին, քանի որ այդ սա հայտնի մեր օջախներից է, որը նաև արտացոլվում է և նախորդ, և այս նոր սպասվող սեյսմական ինժեներության նորմերի քարտեզում որպես վտանգի գոտի և Փարաքարի 1937 թվականի երկրաշարժը նույնպես հարում էր այդ գոտում, այդ խզվածքին։ Հետևաբար այն ինչ տեղի ունեցել, դա լրիվ բնական երևույթ է, ունենք հետ ցնցումային սեյսմիկ ակտիվություն, բայց մենք, եթե լրագրողները և մեր քաղաքացիները ուշադիր էին, հայտարել էինք, որ հնարավոր է լինի այնպիսի ուժգնության հետ ցնցում, որը կզգացվի բնակության կողմից։ Բնականաբար, եթե ասում ենք հետ ցնցում, ենթադրում ենք, որ դրա մագնիտուդը կլինի մայր ցնցումից ավելի թույլ։ Այդպես էլ եղավ 3 նաև, և միաժամանակ հիշեցնեմ, որ շորժայում նույնպես եղավ հետ ցնցում։ Մի փոքր էլ ինֆորմացիա տամ զուտ հիշեցնելու համար, մենք օրինակ բերեմ, օրինակ Սպիտակի երկրաշարժի հետ ցնցումային ակտիվությունը տևել է 3 տարուց մի քիչ շատ, մոտ 1000 օր, միջինը, նման ուժեղ երկրաշարժերի համար դա բնական է։ Մեր դեպքերի համար, այս դեպքի համար 4-7 մագնիտուդի համար կախված մի քանի պայմաններից, դա կարող է տևել մինչև ենթադրենք 10 օր, 20 օր, բայց գնալով մարում է, մենք ունենք այս պահին ավելի քան 110 հետ ցնցում, որից զգացել են Երևանի օջախի համար, սա երկրորդն է, թե երրորդը, որ հետ ցնցումը զգացել էին, մնացածը չեն զգացել, մենք ունենք նույնիսկ 0.1 մագնիտուդով և շատ ավելի թույլ հետ ցնցումներ, այսքանը կասեմ։ Շնորհակալ եմ, Տիկին Ադամյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, երբ որ տեղի ունենում երկրաշարժներ կամ նման իրավիճակներ, արտակարգ շատ է խոսում նաև քաղաքաշինության խնդիրների մասին, սեյսմիկ անվտանգության հետ կապված խնդիրների մասին, հա, մեր եղած շենքերի բնակ ֆոնդի, մեր կառուցվող նոր շենքերի հետ կապված, հա, այս առումով ինչ ուշադրություն է դարձում այս խնդիրներին, արդյոք եղած շենքերի մասով, հա, մենք ինչ խնդիրներ ունենք սեյսմիկ, ուրեմն խնդիրների տեսանկյունից, եթե կա նման վիճակագրություն, խնդրում ներկայացրեք, և կառուցվող շենքերը սեյսմակայունության ինչ աստիճանի է, խնդրեմ։ Դե 88 թվականի Սպիտակի երկրաշարժից անմիջապես, նու մի քանի տարի հետո արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունում մշակվեցին սեյսմական շինարարության նախագծման նորմեր 94 թվականից սկսված,
Դրանք լրամշակվեցին մի քանի անգամ, մեկը 98-ին, 2006-ին եւ վերջին լրամշակումը հաստատեցի քաղաքաշինության կոմիտեի նախաձեռնությամբ իրականացվել է 2000, այսինքն ավարտվել է 2020 թվականի դեկտեմբեր ամս։ Բոլոր իրավակարգավորումները, որոնք վերաբերում են մեր ոլորտի, այսինքն այդ ֆոնդին, շենքերի եւ շինությունների, որոնք պիտի լինեն սեյսմակայուն, ամբողջը պարփակված է մեկ այս նորմատիվ հաստատում, հիմնական դրույթները, հա։ Ինչ վերաբերում է մեր շենքերի եւ շինությունների սեյսմակայունությանը, գիտեք ինչ է, դա ասեմ դες, որ մեր ֆոնդը ընդհանրապես շենքերի, հատկապես բազմաբնակարան շենքերի մեծ մասը, գերակշիռ մասը, երևի թե մի 70-ից 75%-ը, իր վաղեմությունն արդեն իսկ 60-70 տարվա է։ Այսինքն խորթային տարիներին կառուցված շենքեր եւ շինություններ են, որոնք ենթակա են այսպես թե այնպես վերակառուցման կամ անգամ մի մասն էլ դրանց ապամոնտաժման ենթակա է եւ նորերի կառուցման խնդիր ունենք։ Հիմա տեսեք, նոր սեյսմիկ նորմերով մենք նախագծումները փաստացի, եթե տեսնենք մենք մեր ժամկետագիրը, թե երբ ենք սկսել սեյսմիկ նորմերը արդիականացված կիրառել, փաստացի պիտի վերցնենք 94-95 թվականները։ Այսինքն մինչև 95 թվականը, եթե չեն եղել այդ նորմերը, ուրեմն որևէ պահանջներ 9 բալ սեյսմականության հետ կապված չի եղել։ Պահանջները եղել են մինչև 7 բալ սեյսմականության շենքերի, փաստացի այսօր իրավիճակը փոխվել է եւ Հայաստանի Հանրապետության տարածքը կամ տարածքի մեծ մասը, այսինքն սեյսմիկ բարձր վտանգի գոտում է։ Մեծ մասը, ասեմ այսպես, հա, միջին կամ բարձր վտանգի գոտում է։ Սեյսմիկ նորմերը իրենք ենթադրում են հիմա նախագծման նորմերը 9 բալի ստանդղակին համարժեք շինարարություն, կառուցապատում, հա, դրանք հատուկ տեխնոլոգիաներով իրականացող շենք շինություններ են, որոնք ոչ թե չեմ կարող ասել, որ հենց հիմա նոր ենք սկսել, դա ոչ, արդեն երևի մի 10-12 տարի է վերակառուցման բացառիկ մեծ ծրագրեր են իրականացում, հատկապես հանրակրթական օբյեկտների մասով, դրանք մեր մանկապարտեզներն են, դպրոցներն են, այ մի քիչ ավելի երևի թե անտեսված վիճակում մեր բազմաբնակարան ֆոնդը, դա արդեն եւ վերաբերելի է եւ այս ոլորտին, մի մասով էլ, քանի որ մեր բնակչությունը անվճարունակ է եւ ինքը վճարել եւ նոր կառուցապատված շենքում բնակարան ձեռք բերել չի կարող, հա, ուրեմն այդ խնդիրները նաեւ կրում են սոցիալական բնույթը։ Հիմա խնդիրները իրենք էլ շատ ծախսատար են, մեծածավալ ներդրումներ պահանջող, կարծում եմ, որ դա պետքա լինի հաջորդական բնույթ պիտի գրի եւ 1-2 տարվա ընթացքում դրա լուծումը չեմ համարում, գուցե եւ սուբյեկտիվորեն ասեմ, չեմ համարում իրատեսական, դա տարիների շարունակական հաջորդական գործողությունների ծրագիր պիտի լինի, մշակվի կոնկրետ բազմաբնակարան շենքերի մասով կամ կարուսան նման ծրագիր, ներողություն, նման ծրագիր կա, թե դուք ասում եք, որ պետք է լինի նման ծրագիր։ Ասեմ դես, ծրագիրը այսպեսին է, ծրագիրը նախնական փուլում է, այսինքն կան հաշվարկներ, որոշակի խոշորացված, հա, թե ինչքան վթարային եւ անբավարար վիճակում բազմաբնակարան շենք ունենք։ Դրանք կարծեմ թե մինչեւ 500 կամ 600-ն են, հա, եւ այդ ֆոնդի արդիականացումը, նորացումը, վերանայումը, այդ դրա խոշորացված արժեքներ կա, ծախսերներ կա, որոնք գերազանցում են, ինչքան ես գիտեմ, մոտարապես ոչ 100 միլիարդներ, այսպես ասեմ, հա, հարյուրավոր միլիարդներ են գերազանցում։ Բնական է, որ մեր հանրապետության համար այդպիսի մեծ ներդրումների հնարավորությունը շատ սեղմ է, սահմանափակ է, պիտի կարողանանք անել այնպիսի մի ծրագիր, հա, որը ունենա շատ խիստ առաջնահերթություններ եւ քայլ առ քայլ անցնենք առաջ։
Քաղաքաշինության կոմիտեն, դե գիտեք, ինքը նորմատիվ փաստաթղթերի պահանջների սահմանման մասով քաղաքականություն վարող մարմին է։ Մնացած պարագաներում արդեն պետական բյուջեի միջոցները շատ անբավարար կարող են լինել, ինքս տեսնում եմ դրա տեսլականը ներդրումային ծրագրերի շրջանակներում։ Կամ այն քաղաքացիները, ովքեր որ արդեն ավելի շուտ մեր երիտասարդները ավելի կայունացած են, ավելի մեծ կապիտալի, այսպես ասեմ, ճակերտերում, հա, տեր են, նրանք կարողանում են իրենց միջավայրը բարելավել եւ նոր կառուցապատող ծրագրերում ներգրավել, ունենալ նոր բնակարաններ, ավելի ամուր, ավելի կայուն սեյսմիկ վտանգի առումով։ Սա է իրավիճակը։ Այսօրվա կառուցվող մեր շենք շինություններն են, ասեմ ձեզ, ճիշտ է, մինչև 20 թվականի այս նոր երկրաշարժադիմացկուն շինարարության նախագծման նորմերը, ուրեմն գործել է սեյսմակայուն շինարարության նախագծման նորմեր, այդ փաստաթուղթը, այնտեղ էլ պահանջը եղել է 9 բալի համար հաշվարկման պահանջներ են եղել կոնստրուկտիվ համակարգի շենքերի եւ շինությունների։ Հիմա ես ինչպես ասեմ, հույսով եմ, որ կառուցված շենքերը վերջին գոնե տասնամյակում բավականաչափ պիտի ամուր լինեն եւ ապահով լինեն ու անվտանգ մեր բնակչության համար։ Ներողություն, ի՞նչ է նշանակում հույսով եմ այդ առումով, հա, այսինքն չկան վերահսկողական ծառայություններ, որոնք որ պետք է գնան ստուգեն, չեմ տեստեր անեն գուցե, հա, այդ ինքը նախագծային նախագծված այսպես տեսքի եւ դիզայնի եւ ամրության համապատասխանում է թե ոչ։ Իհարկե կա, բնական իհարկե կա, այդ հսկողական մարմինը միշտ էլ եղել է մեր տեսչական մարմինը, այսօր նա առանձին է գործում, իհարկե, կոչվում է քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային տեսչական մարմին։ Դա նախ ասեմ ձեզ, այդ ծրագրի հսկողությունը գալիս է նախագծի հսկողությունից։ Նախագծի հսկողությունը, ասենք ասեմ, որակը պիտի principi ապահովեր մեծ մասամբ փորձաքննական գործընթացներում։ Քանի որ փորձաքննական գործընթացների հետ կապված են քաղաքաշինության կոմիտեն մի փոքր, ոնց ասեմ, իր վերապահումներ ունի, հա, որովհետև դաշտը ազատականացվել է արդեն իսկ բավականաչափ տարիներ է, մոտ 20 տարի գործում են մասնավոր ընկերություններ լիցենզավորված, ուրեմն դեպքեր են եղել, երբ փորձաքննությունը իհարկե ոչ բավարար մակարդակով է իրականացվել։ Դրա համար 100% ուրեմն հավաստիացնել, որ շենքերն ու շինությունները 100%-անոց որակական առումով իհարկե որակ են ապահովում, ես այս պահին չեմ կարող։ Մնացածը պետք են վերլուծություններ, լրացուցիչ ուսումնասիրություններ, բայց հույսով եմ, քանի որ վերջին կառուցապատումները իրապես նոր տեխնոլոգիաների կիրառմամբ են իրականացվել եւ կարծում եմ, որ բավականաչափ անվտանգ շենքեր են կառուցվում։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, խոսքը ձեզ եմ փոխանցում։ Տեսեք, երբ որ բավական է պատտվել եւ այս օրերին էլ շատ եղան նկարահանումներ Երևանում, թե ինչպիսի նաև մեր քաղաքաշինության, այսպես ասած, մակարդակ, ինչպիսի ես չեմ խոսի այդ խոսքին, կատաստրոֆիկ վիճակում է գտնվում, այն իմաստով, որ շատ բակեր անհնար է ուղղակի մտնել այդ կառուցապատումների շնորհիվ կամ հետևանքով, մարդիկ առաջ են տվել հնարավոր, ինչքան հնարավորություն կա շենքերը, բալկոնների տեսքով, այսինքն մանսարդների տարբերակով, գարաժների կառուցման տարբերակով, բակերում տեղ չի մնացել, եթե աստված մի արա սեմի հատ դեպք լինի դժվախտ, ինչ-որ չէ, այսպես ասած, արտակարգ իրավիճակ, այդտեղ հատուկ ծառայությունները չեն կարող մուտք գործել կամ շատ կդժվարանա մուտք գործել։ Այս առումով ինչպիսի իրավիճակ է, ես մի փոքր նկարագրեցի, բայց մասնագիտական առումով վստահ եմ, որ ավելի լավ գիտեք, եւ խնդրի լուծումը որն է։ Խնդրեմ։ Շնորհակալություն, դուք լավ ներկայացրեցիք եւ այդտեղ մի բան օգտագործեցիք, որը այտենց հատվածումը եւ բարձրումը ամբողջ պատկերը, այս քաղաքաշինությունը։ Քաղաքաշինության տերմինի մեջ է, յեզուիտի մեջ է խնդիրը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում քաղաքաշինությունը համաձայնագրությամբ 3 մակարդակից է բաղկացած՝ քաղաքային պլանավորում, շինարարություն եւ շենքերի շահագործում։
Պետությունը եւ ոչ միայն պետությունը, այլ համայնքները, այսինքն երբ ազգային եւ տեղական մակարդակով, երբ եք ես ամեն ինչի ոչ չի վերաբերվել եւ բոլորին դից բան մատնի արանքման նայել։ Բնականաբար թղթերի վրա շատ ամեն ինչ միգուցե շատ լավ կլինի, չնայած այդ տեղական ինչ-որ բաներ խոսալ, ինչ-որ նախագծեր գրանտային միջոցներ եւ այլն իրականացնում, բայց գլոբալ պետք է հասկանանք, որ այս ամեն ինչը դա ոչ մի քաղաքային պլանավորում, պլանավորման մասն է խոսքը գնում, եւ այն սովետական մտածողության ասենք թե հիմա ասում ենք մեր կոլեգան, ասած արդեն 20 տարի է պետությունը չի անում մասնավորան, այլ շատ լավ է անում մասնավորը, բայց խնդիրն է, որ պատճառ վերահսկողություն չի եղել, եւ բարեփոխումները, որոնք պետք է շարունակական լինեին եւ կամաց կամաց գնային եւ ազատականացնեին, հատկապես վերջի 2 տարին հետընթաց է Պարզ ասելու համար, նախկինում եմ դաշտ ազատականացվել է, բայց կոռուպցիայի պատճառով նույն պետությունը, մասնապես քաղաքաշինության նախարարությունը, չէ կամ պատշաճ վերահսկողություն իրականացնել լիցենզավորումների լիցենզավորման գործընթացի նկատմամբ, ում ասած լիցենզավորում էին պետական փորձագրության համակարգը, որը չէ աշխատում, տեխնիկական դիստորսիոն համակարգը չէ աշխատում, եւ փոխարեն ուրեմն լուծվել այդ խնդիրը 2018 թվականին հիմա որոշում կայացրեց, որ պետական համալի փորձագրություն եզրույթը մտավ շրջանառության մեջ, որ իբր թե բոլոր լուրջ նախագծերը անցնում են լուրջ վերահսկողություն քաղաքացիական կոմիտե, որը նոնսենս է, 12 պետական մարմիններ ես բան դիքոշումն են հայտնում պետական պաշտոնյանը, որոնց գործը դա չի եւ կարողանի ընդհանրապես այդ կարողությունները չունենա, գրավոր համաձայնություն տալ, որ պայմանական փոշված այս դպրոցը կարելի է այս նորմալին համապատասխանել եւ կարելի է իրականացնել։ Դա աշխարհի ոչ մի ինչ ազատ շուկայական երկրում նման բան չկա։ Եվ մենք պատկերացում չունենալով ինչպես է գուզում բոլորը դա բարեփոխել, ինչ որ կիսախորթային, կիսակորպցիոն, կիսա ինչ որ թայֆայական մտածողության փորձում ենք ինչ որ լուծումներ գտնենք եւ այլն, եւ պատկեր է սա լինի։ Եվ ոչ այսօր, ոչ սրանից երկու տարի առաջ, ոչ այս 5 տարի, որևէ փոփոխություն չի եղել այս process-ում, եւ դժբախտաբար պետք ասեմ, որ այս ներկա process-ը, որ ես տեսնում եմ, ոչ միայն բարեփոխումներ չունի, այլ ավելի հետընթաց են ունենալու, որտեղ կարևորությունը առաջնահերթ ուրեմն նիշակ ծրագրերում, որ իբրտե տնտեսությունը պետք է վերականգնի, դրանից 5-6 խոշոր քաղաքաշինական քաղաքային պլանավորման նախագծեր Երևանում եւ այլ վայրերում, այն դեպքում, որ պետական համակարգում եւ ոչ միայն պետական համակարգում չկա կարողությունը ընդհանրապես այդ քաղաքի նախագծերը իրականացնել, այնպես որ ես այս պահին գոնե վատատեսեմ, եւ մենք իրավիճակի ավելի վատթարացում ենք ունենալու, եթե այս սխալ ոչ մասնագիտական մոտեցումները շարունակվեն։ Համակարգը խնդիրներ լուծելու համար պետք է ամբողջովին վերանայվի, պետք է քաղաքացիություն բարից հրաժարվել առհասարակ, պետք է քաղաքային պլանավորում եզրույթը մտնի շրջանառության մեջ, պետք է քաղաքային պլանավորման գործընթացներում եւ քաղաքացիական պաշտպանության վնասած բոլոր խնդիրները պլանավորվեն եւ դրանք դառնան իրավական փաստաթղթեր։ Այն գլխավոր հատակագծերը, նախկինում քաղաքացիական կոմիտեի նախկին ղեկավարը ընդհանրապես խորհրդային տարիներից PDP հաստատուկներ ուզում հետ բերել եւ այլն, այդ մտածողությունը բազա չեն աշխատել։ Եվ մենք անդադ մնանք այդ խնդիրները։ Ամբողջովին պետք է տարածական պլանավորման, քաղաքական պլանավորման հաստատումը փոխվել, որտեղ բաղկացուց եւ ֆունդամենտալ խնդիրներ, մենք պետք է քաղաքացիական պաշտպանությունը սեսմիկ ռիսկերի գնահատումը եւ լուծումը։ Հաջորդ բանը որ կա, որ իմ քաղաքով շատ մեծ սխալ է եւ մի քանի անգամ այդ մասին բացահայտել եք, ունենալով այն պատկերացումը եւ գործընկերները նշեցին, որ Հայաստանի շենքի մեծ մաս խորթային տարիներին են կառուցված եւ սեսմիկ առումով խոցելի է, նույնիսկ խորթային տարիների ջանգելում են հասկացել, որ շենքը ինչ-որ կյանքի ժամկետ ունեն, այնտեղ հասկացում չկա ընդհանրապես, այլ դրանք խորթային տարիներին արվում են, որտեղ պետությունը ինքը շենքը սարքում, այդ ինքը քանդում է, դոնոր է սարքում եւ այլն։ Պետությունը այսօր փոխարեն լուծի այդ խնդիրը, որպեսզի մենք ունենանք այդ խորթային տարիների, որ մեր բնակավանդի Երևանում քաղաքային դերը կամ փոքր Երևանից չէ, ասում 70%-ը կազմի, փոխեն դրան սեսմիկ անվտանգություն եւ ընդհանրապես մնացած խնդիրները բարձրացնեն։ Պետությունը այսօր հանրային միջոցներով սուբսիդավորում է նոր կառուցապատումները, եւ ի՞նչ է տեղ ունենում բարձր եւ միջին խավի բնակիչները այսօր թողնում են խորթային ուրեմն շենքերը, տեղափոխում են նոր շենքեր, եւ ուզած թե չուզած սոցիալական խոցերի խմբերը տեղափոխում են այդ խոցերի խորթային տարին կառուցված շենքերը, որոնք նախագծված են իբր թե 77 բալի համար, բայց բնականաբար այդ տարի շնայցը որը հաշվի առնելով եւ գյումի հաշվի առնելով, նա դուս 7-ի համար
վտանգավոր է եւ ինչա լինում մենք մոտավորապես այս process-ը շարունակելու դեպքում մի քանի տարի մենք ունենում ենք սոցիալապես խոցելի խմբերով եւ բնական խորհրդային տարիներ բայց վիճակի չէ նույնիսկ իրենց շենքի համատիրությամբ հարցերի եւ շենքի ուրեմն զինվածություն բարձրացնելու համար եւ պետության համար մի հսկայական բան խնդիր ենք առաջացնելու որ մենք պիտի նորից հանրային միջոցներից ծախսենք վերազինելով կամ ամրապնդելով այդ շենքը կամ լուծելով այդ մարդկանց սոցիալական խնդիրները այ սա մի դրվագ է ես եկամտային հարկի վերադասման կոնտեքստում այն ռիսկը որ մենք ստեղծում ենք խորացնում ենք կամ բազմաթիվ մանրօրինակներ բերենք որ խիտ կառուցապատումները չգիտեմ ոչ նորմատիվ կառուցապատումները ինքնակամ շինությունների օրինականացման գործընթացը որ massայական բնույթակը եւ այլն դակ այդ ֆունդամենտալ սխալներն են ելել որ երկիրը վերել են այս վիճակի եւ այս պահին դույցը ասում ցավով եմ ասում ես չեմ տեսնում այն մարդկային այն մասնագիտական դերը որ կարող է այս խնդիրը լուծի այլ չեմ ասում քաղաքական կամք այսքանը սկզբի համար շնորհակալ եմ շնորհակալ եմ պարոն Պետրոսյան պարոն Մարկարյան խոսքս ասեմ փոխանցումի եւ ուզում եմ խոսենք նաեւ բանի մասին հա խոսենք քաղաքապաշտպանության խնդիրների մասին քաղաքացիների գիտելիքների մասին արտակարգ իրավիճակներում ինչպես կողմնորոշվել այս ընթացքում իհարկե դուք բազմաթիվ ուրեմն հարցազրույցներ եք տվել եւ նաեւ խոսել եք այդ խնդիրների մասին բայց դրա կարիքը իսկապես կա որովհետեւ մենք այդ օրը որ Երևանում տեսանք եւ իսկապես Երևանում մոտարապես հա վերջին 20-25 տարիների կամ սպիտակի երկրաշարժից հետո նման ցնցումներ չէին զգացվել եւ մարդիկ չգիտեին էլ մի բան ողրացել էին որ նման խնդիր ընդհանրապես կա բայց մենք տեսանք այսպիսի պանիկա որոշակի պանիկայի աստիճան Երևան որը որ արտակարգ իրավիճակներում ավելի աստված մի արած ավելի խոշոր ցնցումների կամ կորցանար իրավիճակներում կարող է ավելի մեծ խնդիրներ առաջացնել եւ մեծ զոհերի բերել հա այս առումով կան ծրագրեր կամ ինչ է արվել մինչեւ հիմա ինչ պետք է արվի առաջիկայում որպեսզի մարդկանց գիտելիքները եւ հմտությունները այս ոլորտի այս խնդիրների վերաբերյալ բարձրացնեն խնդրեմ մի փոքր բարձր եւ մոտիկից խոսեմ ռեկման հետ կապված մենք ունենք համապատասխան գործառույթ մենք ունենք վարչությունում ես ինքս դրաներ մասնագետը չեմ կասեմ այն ընդհանուր բարքականությունների մի երկու կետ որը բարբերաբար ասում եմ դա որոնցից օրինակ մինչեւ երկրաշարժ գոն է ուսումնասիրել այն բակը այն տեղանքը որտեղ դուք բնակվում եք գտնել կամ մտովի պատկերացնել այն ազատ տարածքները որ պիտի դուրս գա օրինակի համար վերելակի շոփվել երկրաշարժի դեպքում բարձր հարկերում եթե գտնում եք բարձր հարկերում որտեղ պիտի պատսպարվեք արդեն բոլորը գիտեք ասել են հիմնական կրողպատե կամ փորձել ամեն դեպս սեղանի տակ եւ այլն երկրաշարժից հետո կրկին խոճապի չմատնվել ունենալ պարտադիր այդ նվազագույն պահանջվող լապտերը ջուրը եւ այլը բոլոր բնակարաններում ունենալ անհրաժեշտության դեպքում օգտվեն դրանից դրանք այդ հիմնական վարկականների հիմնական կետերն են ես կուզեի նշել որ արդեն վաղուց մեր նախարարության վեբկայքում վաղուց կա այդ վարկականունները մենք բարբերաբար չհաշված միայն անցած տարին պայմանավորված էր համավարակով բարբերաբար իրականացնում ենք վարկականունների ուսուցում տարհանուն վարժանքներ ամբողջ Հայաստանի տարածքով պարզապես ունենալով սահմանափակ ռեսուրսներ ոչ բոլոր դպրոցներում ամեն տարի ըստ պլանի օրինակ Երևանում երևի մենք բոլոր դպրոցներում եղել ենք 2-ից 4 տարի պարբերությամբ ու ստեղ շատ կարևոր է ես կուզեի նշել նաև մեր քրտին երևի թե չեմ սխալվի եթե ասեմ մեր մենտալիտետի մասին որովհետև երբ որ ունենք քրիզիկական իրավիճակ այդ գիտելիքները կարծես թե ոչ մեկին առանձնապես պետք չէ չնայած երեխաները շատ մեծ հաճույքով սովորում են հետևում են բայց շատ մեծահասակները այդքան էլ պարտաճանաց չեն այս մի քանի օրը մենք արդեն ստանում ենք ահազանգեր նույնիսկ տարբեր մասնավոր համալսարաններից որ խնդրում են մեզ համար կազմակերպեք այդ դասընթացները դա բնութագրում է մեր մտածելակերպին որովհետև դա կարելի է անել նաև բարբերաբար նախքան երկրաշարժը քանի որ մենք բոլորս արդեն գիտենք ու միշտ իմացել ենք որ ապրում ենք սեսմո ակտիվ գոտում ինչ վերաբերում է հետագա պլաններին կարճ ասեմ որ վաղուց պայմանավորված չէ այս երկրաշարժի հետ, պարզապես պայմանավորված է ավելի շատ միջոցներ գտնելու հետ, տարբեր միջազգային կառույցների հետ փորձում ենք իրականացնել ծրագիր, որը հեռախոսի այդ application կոչվածով
միանգամից նախ բնակիչները կարող են նշել ինչ ուժնությամբ են իրենք զգացել երկրաշարժը, իսկ ավելի փոքր տարիքի կամ միջին տարիքի դպրոցականների համար տրկին հեռախոսային խաղի միջոցով ինչպես պաշտպանվել երկրաշարժի վարքականուների ուսուցում կատարել, որ այսօր շատ ավելի արդյունավետ է։ Դա մեր ամենամոտիկ ծրագրերում է, արդեն նախնական աշխատանքներ սկսել ենք, այսքանը կասեմ։ Իսկ պարոն Մարկարյան, պարբերաբար անցկացվում են ստուգումներ, ասենք հանրակրթական հաստատություններում նույն, արդյոք այնտեղ կան այդպես, այսպես ասած, վթարային ելքերի, ուրեմն քարտեզները, կամ վթարային ելքերը բաց են թե չէ, նույն համալսարաններում, դպրոցներում անցկացվում են նման ստուգումներ, և դա ձեր դաշտում է։ Ստուգում իրականացնելը մեր դաշտում չէ, բայց դպրոցների մեծ մասը ունի այդ էվակուացիոն ճանապարհների պլանները, բայց նաև ունենք խնդիր, որ դպրոցների մեծ մասում սովորաբար երկրորդ դուռը փակ է լինում, երբ որ էվակուացիոն դռներից ամենակարևոր ելքերից մեկն է, շատ հաճախ փակ է լինում, եւ պարբերաբար եւ ասում ենք եւ բացատրում ենք, ինչի դա պետք է բաց մնա, ունենք այդ խնդիրը դպրոցներում, եւ շատ կարեւոր է եւ շատ պարտադիր է, որպեսզի հենց դպրոցներում իրենք լուծեն այդ խնդիրը, որովհետեւ մենք ոչ մի ստուգումով դա չի կարելի բաց պահել, ստուգողը կգնա, դուռը կփակեն, բայց դա պետք է իրենք իմանան եւ հենց իրենք անեն այդ աշխատանքը։ Շատ լավ, Տիկին Ադամյան, խնդրեմ, Տիկին պարոն Պետրոսյանը մի քանի խնդիրներ նախատեսեց հենց քաղաքաշինության ոլորտում, հա մենք ուր ենք շարժվում հիմա, այդ խնդիրները պետական համակարգում, ձեր գերատեսչությունում, հա, ամբողջապես ընկալվում է եւ համարվում է ընդհանրապես դա խնդիր, հա, ինչ որ պարոն Պետրոսյանը նշեց, եւ դրանց լուծման ուղղությամբ քայլեր իրականացվում են, խնդրեմ։ Այո, իհարկե, կոմիտեն, ես ինքս էլ վերնշեցի, որ պարոն Պետրոսյանը իհարկե իրավացի է, շատ խնդիրներ կան, շատ, հատկապես փորձաքննության այդ շրջանակներում իրականացող գործընթացները բավարար չեն, կասեի անբավարար են։ Դրա հետ կապված կոմիտեն այսօր նախաձեռնել է մի գործընթաց, որի շրջանակներում նախատեսում ենք պետական փորձաքննական մարմնի ստեղծման ընթացակարգեր, որտեղ կունենանք գիտական ներուժի, մասնագիտական ներուժի, ասենք ասեմ, հուտակում, ճակերտերում, հա, ովքեր իրապես կկարողանան գնահատել իրականացված աշխատանքները նախագծային փուլում։ Որովհետև այսօր վիճակագրությունն այնպիսին է, որ փորձաքննական մարմինները, որոնք տարիներ անգամ շարունակ գործել են, այսպես ասած, օրենսդրության ճակերտներում, հա, շրջանակներում, շատ դեպքերում պարզապես մեխանիկական աշխատանք են կատարել, եւ նախագծերի հետ կապված տրված եզրակացությունները կարծում եմ, որ եղել են անբավարար իրենց որակական առումով։ Փորձում ենք այդ պետական մարմինը ստեղծել, արդեն իրավական դաշտը ուսումնասիրվել է, ինչ հնարավորություններ կան, եւ փաստաթղթին են տրվել որոշակի արդեն իրավական արգավորումներ, որը առաջիկայում կշրջանառվի, կարծում եմ, քաղաքաշինության մասին օրենքում էլ համանման փոփոխություններ ենք նախատեսում, փաթեթը ամբողջությամբ կներկայացվի կառավարություն։ Այն ինչ որ վերաբերում է փորձաքննությանը, մնացած առումով իհարկե կոմիտեի այդ քաղաքաշինություն անվանումը, ասենք, վերացնել կամ պահել, օրինակ ես կոնկրետ դրա հետ կապված որևէ սկզբունքային խնդիրներ չեմ տեսնում, կարծում եմ, որ կառույցը պիտի աշխատի արդյունավետ, անվանումը ինչպիսին կլինի, դա արդեն կլինի երկրորդական խնդիր, մնացածի մասով իհարկե խնդիրները առկա են, փորձում ենք հաջորդաբար լուծել, սա է հիմնականը։ Պարոն Պետրոսյան, դուք ասացիք կարևոր ինստիտուցիոնալ նաև խնդիրների մասին, հա, որոնք առկա են այս խնդիրների լուծման հետ կապված, ֆիզիկապես առկա խնդիրների լուծման հետ կապված,
Եկեք նաև խոսենք փոփոխությունների մասին, ինչ փոփոխությունները անհրաժեշտ է խնդիրները լուծելու համար, հա։ Դուք նշեցիք հիմնական այն խնդիրները, որոնք որ կան, թե ինստիտուցիոնալ ոլորտում եւ թե այն ոլորտում սեյսմակայունության եւ այլ դրա հետեւանքով առաջացած։ Իսկ ինչպես պետք է փոխել, ինչ պետք է անել այդ խնդիրները լուծելու համար։ Դե դժվար ասեմ, շատ կարճ ասել, բայց ինչպես ասեցի, ընդհանուր պիտի ոլորտին հասկանաք, ոլորտից ինչ են ուզում։ Այսօր պետության համաշինարարության իրականացնող կազմակերպությունը, որը ունի այդ մասնագիտական քիչ թե շատ կարողությունները, չի կարող անել այն բարեփոխումները, ինչի մասին որ մենք խոսում ենք, որտեղ այդ համակարգը իրենք են ստեղծել եւ շատ դժվար է ինքը փոստացած համակարգը քանդես նորից հավաքել, որտեղ ասեմ ֆունդամենտալ բան, ուսալ մարմնի անուն փոփոխելու մասին չի խոսքը։ Սա այնպես խորքային խնդիր է, այ տեսեք, գործընկեր նշեց, ուզում են ստեղծել պետական փոխակնության ինստիտուտ։ Նոնսենս է, ոչ կարելի ազատ շուկայական տնտեսության պայմաններում, եթե մի բան դու արդեն ազատականացրել ես, հետ վստահես պետությանը։ Բայց քանի որ մեր հանրային կառավարման ոլորտում անընդհատ տեղի ունենում այդ տարօրինակ փոփոխությունները, ոչ որ Երևան տեղնեցավ ապահովության դեպքում եւ այլն, ուզում ասեմ, այսպես գլոբալ առումով այս քննի մոտեցումներով հանրային կառավարումը չի կարող այնպիսի մի պետություն ունենալու, որտեղ մենք կարող ենք սեյսմիկ առումով փոցելու վիճակում չլինենք։ Ինչ պետք է անել, նույնիսկ ոլորտը պետք է նույնիսկ վերաժողովի ոլորտը պետք է քաղաքային պլանավորման փաստաթղթերը նորմալ մշակվեն, չպետք է մշակեն այն նույն մարդիկ, ովքեր տարիներով մշակել են, որտեղ այդ մարդիկ են, որոնք Երևանի գլխավոր հարտակագիծը գործնական նախագծերը, որոնք ասեմ, կոպեկ չարժեն, դրանց մշակման համար պետությունը միլիոնավոր դոլարներ ծախսել է, եւ այսու չեն ուզում ծախսել։ Այսօր պլանավորման մակարդակում մենք պատրաստ չենք երկրաշարժի։ Եվ ոչ միայն երկրաշարժի, ընդհանրապես ցանկացած ուրեմն քաղաքապաշտպանության գործընթացի պատրաստ չենք։ Ապաստարները չկան, եւ այլ չկան, շատ հեշտ ապաստարների համար ասել, որ չգիտեմ, այս թվականին, այս թվականին այս ծառը եւ այլ։ Պատերազմից հետո մենք երկու ամիս ապրոցում ենք ստանանք այն նորմալները, որոնք Հայաստանում գործում են ապաստարանների համար, գոյություն չունեն։ Իսկ այդ նորման, որը մշակումը այդպես բարդացնում են եւ այլ եւ այլ, որը հիմնականում թակմանվում է ռուսական կամ սովետական դավաճանությունը, ընդհանրապես սովետական լավագույն դեպքում ռուսական նորմաներից, դա պետք է պատերազմի ընթացքում արդեն դրվի շրջանառության մեջ։ Հենց դեպիս այսօր չկան այդ նորմաները, որտեղ մենք կարող ենք դիտակ ապաստարանի նախագծման համար։ Այսինքն այնքան խնդիրներ շատ են, շատ դժվար, բայց իմ կարծիքով պետք է վերաժողովել ոլորտը, վերել կոմպետենտ մարդկանց, ովքեր ի վիճակ են բարեփոխումներ անելու, այլ ոչ թե հակառակը վերել սովետական դրամապանությունը մտցնել հանրային եւ պլանավորման ոլորտ եւ այլն, այո։ Ու քայլերով գնալ առաջ, եւ ամենակարևորը, եթե մենք ուզում ենք ունենալ հաջողակ պետություն, որը պետք է դիմագրավի այս կապիտուլացիայի վերած պատերազմների, ապա մենք պետք է հավաքվենք եւ կազմակերպվենք, որ մենք ամեն մեկս իմանանք, որ հենց որ մենք դպրոց ենք սարքում, չգիտեմ ինչ ենք անում, պետք է անպայման նախացեք այս ամեն ինչը։ Այսօր մեր երեխաների 80%-ը հաճախում են դպրոցներ, որոնք երկրաշարժի արդյունքում փլվելու են։ Այսինքն, եթե մենք ունենանք խոշոր երկրաշարժ Հայաստանում, մենք ոմանց ձեռքով փորձեցինք մոտավորապես մի ամբողջ սերունդ պատերազմի ժամանակ, շատ ավելի ֆունդամենտալ 2-3 սերունդ ենք փորձելու, եթե դյուժը պատերազմ։ Իսկ փոխարեն մենք անենք տարատեսակ կապիկություններ եւ ասֆալտի շերտեր վերանորոգենք, այլ պետք է մենք այդ գումարները վերցնենք, ոչ թե հիմա մենք թոշակ տայինք, չէ՞, միշտ այն, այլ մենք պետք է վերազնենք մենք բոլոր դրոստները, որտեղ քրթության մասն է, որ մենք խոսում ենք, մենք մենակ խոսում ենք քրթության մասին, բայց քրթությունը նաեւ այդ շենքերն է։ Եվ այն գումարը, որ պետությունը Ասիական զարգացման բանկից վերցրել է մինչև 2030 թվականը 277 դրոստներ, եթե չեմ խամ, 400 դրոստներ սեյսմիկ բանանելու համար վերազդելու համար, դա մեր դրոստի 1/4-ն են կազմում, պատկերացնու եք 30 թվականին։ Էլ չեմ ասում, որ պրոյեկտի պատճառը այնքան հետաքրքիր, որ մենք այդքան դեր չենք հասնելու։ Այսինքն նույնիսկ այս պահին չկա տեսլականը, թե մենք ինչպես ենք ուծելու։ Եվ այդ տեսլականը միայն այն չի, որ մենք մեխանիկով պետք է գնանք բոլոր դպրոցները, չգիտեմ, բանանենք, վերազինենք եւ ամեն մեկի վրա 1.5-2 միլիոն դոլար փող ծախսենք, որպես իրենց սեյսմիկ առումով լինեն ավելի խոցելի։ Օրինակ, հիմա կարելի է ավելի խելացի մենք ընդհանրապես հասկանալ, արդյոք մենք բոլոր գյուղերում ենք միտունան դպրոցներ, թե չէ, այլ պետք է գտնենք այլ լուծումներ եւ այլն։ Այս բոլոր խնդիրների վերաբերյալ, որոնք դրանք քաղաքային պլանավորման, տարածական պլանավորման դիտմամբ չեմ օգտվում քաղաքացիության, որ չընդգնեմ քաղաքացիության
հին եւ հնացած հասկացությունների բանում ճիաններում այս ամբողջը այդ մակարդակով պետք է նայ եւ այո սեսմիկ ամբողջությունը դրա բախտացուց մեկից մեկն է միակը չի բայց դա է ֆունդամենտալ կարևոր բաներից մեկն է քաղաքացիական պաշտպանությունն այն այսօր հիմա դրա մասին խոսում եւ բազմաթիվ այլ խնդիրներ իսկ եթե մենք վերում ենք ասենք բան չգիտեմ Եկուա գյուղում փողոցում ասֆալտապատում ենք քարեր կան մասին վայ տեսեք մենք մեկ յուղային հետը դες չի լինելու եթե երկաշարժ եղալ եւ այդ երեխաները մնացին այդ փլված դպրոցի տակ այդ բետոնե բաների տակ ո՞վ է դա մը պատասխան տալ այն մարդիկ ովքեր այս տարիներին պետքա մշակեին այս ծրագրերը որոնք պետքա շատ արագ եւ խելացի ձեռով ուծեին քես 1000 մոտ 1500 իմ արդեն ամեն քիչ դպրոցների բան սեսմիկ ամբողջական խնդիրը բայց նույնիսկ եմ ասում ես հավատացնում եմ ես գիտեմ այն մասնագիտական ներուժը որ կա քաղաքացիական կոմիտեում քաղաքավարությունում քաղաքապետամ եւ այլն մենք չենք ունենալու դա մենք շատ հյուր ենք այդ վիճակին եւ դժբախտաբար մենք պետք է գտնենք այն լուծումները որ ամեն մեկս մեկը ճիշտ տեսնի Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ եթե պարոն Պետրոսյանի ասելիքին ավելացնելու բան կա կամ մեկնաբանելու խնդիր կա խնդրեմ եթե չէ մենք ավարտենք քննարկումը Խնդրեմ պարոն Մարկարյան եթե ունեք ավելացնելու Դե չունեք ես սխալ ասեմ մոտիկից խոսեք խնդրում եմ եւ բարձր պարոն Մարկարյան Լու բան ունեմ կուզեիք ցանկանալ ավելացնել ուղղակի բարձրապես հիշեցնել ցես մի պաշտպանությունը ստեղծվեց հենց սպիտակի երկաշարժից հետո որտեւ այդ խնդիրները կյանքը ցույց տվեց որ արկա է քաղաքաշինության ոլորտում այն ժամանակ։ Եվ հետեւաբար այսօր մեր երբ որ մենք այդքան կարևորում ենք մոնիտորինգը, ընդ որում կարևորում ենք հենց որպես գերատեսչություն, ոչ թե միայն ոչ թե գիտական կամ ակադեմիական համակարգ, չնայած իրենք երես ունեն, բայց մեր գործառույթները իրոք տարբեր են։ Ակադեմիական համակարգում գործող կարելի է զբաղվել մի փոքր ավելի երկար ժամանակով։ Իսկ մեր աշխատանքը, ես չգիտեմ, հույսով եմ գոնե այսօր մի քիչ երևում է, որովհետև երբ որ երկրաշարժ չկա, առանձնապես չի երևում։ Դրա համար էլ կարևորում ենք այդ մոնիտորինգը։ Երբ որ խնդիրները կլուծվի, ընդեմ արդեն կարելի է մտածել փոքր այդ մոնիտորինգը քչացնենք եւ այլ ինչպես որ շատ զարգացած երկրներում է։ Բայց այսօր մոնիտորինգը իրոք կարևոր է, որովհետև դա միակ այն ինֆորմացիայի աղբյուրն է, որը անհրաժեշտ է, որի վրա հիմնված մենք վերլուծություններ ենք անում։ Շնորհակալություն։ Եթե կարելի է, հա, երկու բառ եմ ես կասեմ, հա։ Շնորհակալություն։ Ի պատասխան պարոն Պետրոսյանի ելույթի, ուրեմն կուզեի նշել, որ քաղաքաշինության կոմիտեն դեռ մինչև այս սեպտեմբերի 27-ի պատերազմը նախաձեռնել էր ապաստարանների եւ թակստոցների հետ կապված մեր քաղաքացական պաշտպանության պաշտպանական կառույցների նորմատիվ փաստաթղթի մշակման աշխատանքներ։ Մրցույթը կայացել է, կնքվել է համապատասխան պայմանագիր, այսօր այդ աշխատանքները ընթացքում են։ Ես իհարկե համամիտ եմ, որ դրանք գուցե եւ ուշացած գործընթացներ են, սակայն այնպես չէ, որ կոմիտեն ձեռքերը դրած ու նստած սպասում է միջև իր տեղը ինչ որ մեկը գործընթաց կանի, գործառույթներ կիրականացնի եւ այլն եւ այլն։ Մնացածի մասով իհարկե անձնակազմի մասով, որ կոմիտեում չկան մասնագիտական ներուժ չկա, ես չեմ կարող համաձայնվել։ Գուցե կա վերանայման խնդիր։ Մասնագետների մի մասի իհարկե, այսպես ասեմ, մասնագետներ չասեմ, աշխատակիցների մի մասը գուցե եւ ոչ արդյունավետ են աշխատում, բայց որ կոմիտեն ունի բավականաչափ մասնագիտական ներուժ, դրանում իհարկե հավատացած եմ եւ գիտեմ, ինքս էլ աշխատում եմ այստեղ 30-ից ավելի տարի։ Այստեղ պարզապես մի քիչ եւ քաղաքական մոտեցումներ են պետք, որոշումներ, այո, եւ քաղաքական կանք որոշակի խնդիրներ լուծելու համար։ Ես դրանում համաձայն եմ պարոն Պետրոսյանի հետ։ Մասնագիտական ներուժը եւ կոմիտեում կա, եւ մեր հանրապետությունում կա։ Ուժերը պետք է համախմբվեն։ Համախմբման պարագայում միանշանակ ամեն դրական արդյունքի կարելի է հասնել։ Մեր իմ կարծիքը դա է, այսպես ասեմ, սուբյեկտիվ կարծիք։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ քննարկմանը մասնակցելու համար։ Իրապես շատ կարևոր խնդիր է, որին պետք է
կարծում եմ մշտապես անդրադառնալ, որովհետև ոչ թե երկրաշարժից երկրաշարժ, այլ ընդհանրապես դիտարկել այս խնդիրը, ներողություն խնդրում, եւ մենք քննարկեցինք օդլացի հեկակոմբի հարթակում Հայաստանի սեյսմիկ անվտանգությունը միֆեր եւ իրական խնդիրներ թեման, եւ մեր բանախոսներն են Սոս Մարկարյանը, Սարհատ Պետրոսյանը եւ Ռուզաննա Ադամյանը։ Շնորհակալություն ձեզ, միշտ նոր հանդիպում։ Շնորհակալություն։